Արաբկիրի Սուրբ Խաչ եկեղեցուն վաղարավոտյան տոնական պատարակը մատուցեց եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Պարթև Քահանա Մուրադյանը։ Տեր հայրն ասում է, որ համայնքի հավատացյալները մեծ ոգևորությամբ ու ուրախությամբ են պատրաստվում յուրաքանչյուր տաղավար տոնին։ Մեկ շաբաթ պահք են պահում, մասնակցում են ժամերգությունների, հոգևոր զրույցների, որպեսզի արժանանան Սուրբ Հաղորդության, իսկ այս ամիսների ընթացքում համավարակը նրանց ավելի է համախմբել եկեղեցու շուրջ։ Որևէ նեղություն, հուսադրություն կամ ընկճվածություն չեղավ, այլ համայնքը ավելի զորացավ հավատքով, որովհետև վստահաբար գիտակցումը եղավ, որ մանավանդ նեղության մեջ գտնվող մարդը իր միակ ապավինությունը դա Աստված է, դա Քրիստոս է, դա փրչական Սուրբ Խաչն է։ Քրիստոս տարավ իր խաչը։ Նույնպես մենք պետք է տանենք այս մեր խաչը եւ գոտե պնդվենք, միահամուր կերպով բրունցք դառնանք, պետք է բոլորս լինենք քրիստոնյաբար ապրող, լինենք ազնիվ, ապավինենք մեր բոլոր պատվիրանները կատարենք եւ ապրենք ինչպես քրիստոնյա, ինչպես որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն է պատգամել մեզ։ Տեր հայրը հավատացյալներին տեղեկացրեց, որ այս տարի ևս երեկոյան ժամերգությունից հետո եկեղեցուց տիրոջ խաչապայտի մասունք պարունակող խաչը ռեհանով ու ծաղիկներով զարդարված դուրս կբերվի եկեղեցուց, որից հետո անդաստանի կարգ կկատարվի, վարդաջուր կցողվի հավատացյալների վրա և խաչի նշանով կօրհնվեն աշխարհի 4 կողմերը, տիրոջից հայցելով խաղաղություն ու բարօրություն։ Իսկ օրհնված ռեհաններն ու ծաղիկները հոգու և մարմնի բժշկության համար են, որոնք հավատացյալները տանում են տուն։ Իսկ ահա Երևանի Զորավոր Սուրբ Աստվածածին եկեղեցում տոնական պատարակի ավարտին հավատացյալները մասնակցեցին Աստվածային լույսը արվեստում խորագրով ցուցահանդեսի բացմանը։ Եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգոր Քահանա Գրիգորյանի աջակցությամբ Էստոնիայի միջազգային նկարիչների միության անդամ հայ նկարիչները ներկայացան տարբեր տարիների իրենց գեղանկարներով։ Ցուցահանդեսի գաղափարը Աստծո սերն ու լույսը գույնի, գծի ու պատկերի միջոցով փոխանցելն է։ Իմ նկարներում գերակշռում է աստվածաշնչային թեմաները, կապս եկեղեցու հետ դա է դառնում ներշնչանքի աղբյուր։ Ներկայացնում եմ Տիրամայրը փոքրիկ Քրիստոսի հետ, Ղուկաս ավետարանիչը, Սուրբ Տրթատ, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եւ Սուրբ Ռիփսիմե սրբանկարները։ Այս աշխատանքները առաջին անգամ եմ ներկայացնում։ Հա, այդ թեմաներով մասնակցել եմ ցուցահանդեսների, երկրի տարբեր տեղերում, աշխարհի տարբեր անկյուններում։ Օգտվել եմ համաշխարհային արվեստի կուլտուրայից, ձևավորված տրադիցիաներից, նոր մոտեցում ձևավորելու համար։ Հոգիս շնչեց գարուն թանակ։ Ցուցահանդեսին երաժշտական երանգ հաղորդեցին Վահան Արծրունին և ֆլեյտահար Նելի Մանուկյանը, հնչեցին կատարումներ Վահան Արծրունու Կոմիտաս 10 հայտնություն երգաշարից։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։